Եվ մենք 2019 թվականին մի քանի որոշում ենք ընդունել։ Առաջինը սեզոնային զբաղվածությունը կարևորելու համար թվով 20 աշխատանք աշխատանքով կարող են զբաղվել այն քաղաքացիները, որոնք ընդգրկված են ընտանեկան կամ սոցիալական նպաստում եւ այդ պատճառով չեն զրկվի ընտանեկան նպաստից, այսինքն կստանան իրենց բոլոր այն արտոնություններն, աջակցությունները, որոնք ստանում են մինչ այդ լրացուցիչ կունենան նաեւ աշխատանքի հնարավորություն։ Սա նաեւ գործատուների առաջարկն է, որովհետեւ հատկապես մարզերում սեզոնային զբաղվածության ժամանակ գործատուները աշխատուժ գտնելու խնդիր ունեին, մթերումների, պահածոյի աշխատանքների եւ այլն, այս ընթացքում։ Եվ այս առաջարկը բնականաբար ընդունելով մենք նաեւ նպաստել ենք, որ բավականին մեծ թվով չեմ կարող ամբողջ ուսումնասիրությունները հիմա ասել, որովհետեւ դեռևս դրանք ճշտվում են, բայց գնալով շատանում են այդ թվերը, հաջից ավելի մարդ ընտանեկան նպաստում ընդգրկված արդեն սեզոնային զբաղվածության մեջ են ընդգրկվել։ Բացի այդ, մենք նաև 2020 թվականի ապրիլի 1-ից մեկնարկել ենք պայմանով նպաստի ծրագիրը, սա նշանակում է, որ քաղաքացին ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստանալու համար դիմելիս համակարգում ընդգրկվելու համար պետք է նաև զբաղվի աշխատանքի ակտիվ աշխատանք փնտրելով զբաղվի, իհարկե մեր աջակցությամբ, զբաղվածության գրասենյակների, որոնք երկու հարմար աշխատանք առաջարկելու դեպքում, եթե քաղաքացին հրաժարվում է աշխատանքից, ապա ընտանեկան նպաստում ընդգրկելու հնարավորությունը նվազում է, հիշում են, եւ դա ազդում է այդ նպաստի համակարգում ընդգրկելու պետական ֆինանսական աջակցություն ստանալու վրա։ Եթե ոչ, քաղաքացին շարունակում է եւս 6 ամիս եւ աշխատել եւ ստանալ այն նպաստը, որը մինչ այդ ինքը ստանում է։ Իսկ մեր ուսուցիչներին ուղղված աջակցություն կա, այդպիսի առաջարկություն արվել է ինքնահավատության պատգամավորների մեկի կողմից, բայց ֆինանսական աջակցություն, անաշխատունակության նպաստի մասին է խոսքը։ Այս իմաստով մենք քաղաքականության հետ կապված բնականաբար որևէ խնդիր չունենք, այսինքն քննարկել ենք եւ համաձայն ենք մոտեցման հետ, պարզապես այս պահին մենք դա վերականգնել ենք, որ քննարկենք նորից, որպեսզի նաեւ ֆինանսական գնահատականը հասկանանք, մենք որոշակի հաշվարկներ իրականացրել ենք, նախարարությունը իրականացրել է եւ այժմ դա շրջանառել ենք նաեւ շահագրգիռների շրջանում, որպեսզի վերջնական նաև կարծիք ձևավորվի։ Տիկին Վարդան, տնտեսության վերաբացումից հետո կան ընկերություններ եւ ընկերության աշխատակիցներ, որոնք կրկին պարապմունքի մեջ են հայտնվել, մասնավորապես Վանաձորի Գլորիայի մասին է խոսքը, որը 2000-ից ավելի աշխատակից ունի։ Դրանք աջակցության ծրագրից օգտվել են, հնարավոր է պետությունը այս անաշխատավարձ մնացած մարդկանց կրկին աջակցություն ցուցաբերի, դրա մասին մտածում եք։ Մեր քննարկումները շարունակվում են, ամեն օր ունենում ենք գրեթե վերջին շրջանում մի բադակարել էր, բայց նորից վերսկսել են այս քննարկումները ուղղված սոցիալական տնտեսական ծրագրերի աջակցությանը, բնականաբար ելնելով իրավիճակից այդ հնարավորությունները եւս կքննարկվեն եւ դեռևս նախորդ շաբաթվա նիստում էլի ավելացել են շահառուների քանակը, որոնք կարող են օգտվել աջակցությունից, խոսքը տուժած ոլորտների մասին է։ Ինչ վերաբերում կոնկրետ այս ոլորտին, ապա ծրագրերը տարբեր են, իրենց մասով հավանաբար ավելի շատ կարող են օգտվել տնտեսական ծրագրերից, այսինքն գործատուի միջոցով գործատուն կարող է վարկավորման ծրագրից օգտվել աջակցելու քաղաքացիների աշխատավարձերի համար եւ այս ծրագրերը նորից շարունակվում են, այս պահին քննարկվում են, որևէ նոր բան հիմա ասել չեն կարող։ Հստորեն երկրորդ անգամ է պարապմունքի մարտված խոսքը դրա մասին է, այսինքն եթե նույնիսկ օգտվել են, հնարավոր է երկրորդ ստիլով մի աջակցության ծրագիր, որը չեն բացառվում, բայց այս պահին չեմ կարող ասել հնարավոր է թե ոչ, բայց դա բնականաբար քննարկվում է եւ հենց ամենօրյա աշխատանք ուղղված է նա, որ մենք իրավիճակից ելնելով նաեւ լուծումներ տանք։ Տիկին Բալթյան, շատ են տեղեկությունները եւ մամուլը հաճախ է գրում այն մասին, որ ձեր ազգականները նախարարությունում աշխատանքի են տեղավորվում, վերջերս ստատիկի քրոջական մասին գրվեց, տեղեկություն ունենք, որ ձեր քրոջանոցին աշխատակազմի ղեկավարն է
ինչու այդպես ստացվում։ Իմ ազգականներից որևէ մեկը չի աշխատում նախարարությունում, այն տեղեկությունը, որ իմ քրոջ, ներողություն տատիկի քրոջ թոր աշխատում է սարսում է, տեղեկությունը ներկվել է, դա սուտ է, այսինքն այդ բոլոր տեղեկությունները չեն համապատասխանում իրականության, ինչ վերաբերում է նրան, որ մեր աշխատակազմի գլխավոր քարտուղարի պարտականությունները կատարողը իմ ոչ տեքրն է, այդ մասին դեռևս 1 տարի առաջ նաև քաղաքական գրասենյակը հրապարակում է իրականացրել, այսինքն համապատասխանում է ֆինանսական վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարի համար պաշտոնի անձնագրին բոլոր պայմաններով, այս մասով դրա մասին տեղեկությունները եղել են, որևէ եւ իմ ազգականը չի եւ այս խնդիրը չի, այսինքն մնացած առումներով բոլոր տեղեկությունները չեն հասել։ Այսինքն պատահական դիմել է այդ բանի համար տեղեկացել է։ Ոչ, բայց հիմա շուտով մենք մրցույթ ենք անելու եւ այդ մրցույթով բնականաբար դա մրցութային կարգավորը ժամանակավոր պաշտոնակատար է։ Տիկին Բաքարյան հաշվանդամության կարգունեցու քաղաքացիները էին դիմել դժգոհելով, որ կառավարության առանձին ծրագիր այդպես էլ իրենց համար չնախատեսվեց եւ չկարողացան որևէ այդպես ասած ակտիվությունից օգտվել այս դժվարին պայմաններում, ինչու դա չարվեց, Կառավարության ծրագրերը պայմանավորված են մարդու աշխատելու կամ չաշխատելու հանգամանքով եւ սոցիալական խմբերին ուղղված աջակցությունը այլ կերպ է տրամադրվել։ Մասնավորապես, եթե խոսքը օրինակ տարեցների մասին է, միայնակ հաշվանդամություն ունեցող անձանց մասին է կամ երեխաների ծնողների իրենց դեպքում աջակցության ծրագրերը այլ են եղել։ Դրանք մասնավորապես եղել են պարենային աջակցման կամ անվտանգության միջոցառումների համար նախատեսված ախտահանիչ միջոցներ եւ այլն, այսինքն անհրաժեշտ միջոցներով եւ դրանք շարունակվում են։ Մենք համագործակցում ենք միջազգային կազմակերպությունների հետ, մասնավորապես ՄԱԿ-ի գրասենյակների հետ, տարբեր այլ կազմակերպությունների, որոնց միջոցով նաեւ մասնավոր ընկերությունների, որոնց միջոցով այս աջակցությունը տրամադրվում է առանձին կոնկրետ խմբերի։ Եվ այն, որ հաշմանդամություն ունեցող անձինք կարող են օգտվել նաև կառավարության սահմանած այս ծրագրերից, դա փաստ է, որովհետև եթե օրինակ մարդը չի աշխատում եւ ունի երեխա, կարող է օգտվել, եթե ազատվել է աշխատանքից, ելի կարող է օգտվել, եթե չի ազատվել աշխատանքից, շարունակում է աշխատել, բայց տուժած ոլորտում է նորից կարող է աշխատել, այսինքն այս ծրագրերը, որոնց մասին խոսում են կառավարության հակաճգնաժամային, դրանք պայմանավորված են եղել հիմնականում աշխատելու կամ չաշխատելու, աշխատանքից դուրս գալու կամ այսինքն աշխատանքի հետ եւ դրանք այն խմբերին են ուղղված եղել, որոնք մինչ այդ որևէ ֆինանսական աջակցություն չեն ստացել, որևէ հնարավորություն չեն ունեցել։ Ոչ կենսաթոշակ, ոչ նպաստ, ոչ այլ ֆինանսական աղբյուրներ չեն ունեցել եւ իրավիճակի բերումով են իրենք դարձել խոցելի։ Ինչպես է ստացվել Սահմանափակումների վերացումից հետո լարվածությունը, սոցիալական լարվածությունը որպես ներողություն դուք զգում եք ավելի քիչ է զանգում նախարարությունը, ամեն դեպքում այս լարվածությունը դեռ կա, որ այս սկզբում է այս սահմանափակումների դեպքում։ Դուք զգում եք, որ այս ավելի քիչ է աշխատում սահմանափակումների վերացումից հետո լարվածությունը մի քիչ վերացել։ Բնականաբար իհարկե զգում ենք, բայց նաև մարդկանց կարիքներն են տարբեր, այսինքն տարբեր խմբեր, տարբեր կարիքներ ունեն։ Նախարարության զանգերը ցավոք երբեք չեն պակասում, բայց նույն տեմպը, նույն ծավալը իհարկե չէ, այո, զանգերը նվազել են, նաև ծրագրերի, այսպես ասեմ, գրեթե ավարտին ամփոփման հետ կապված։ Ինչպես է ստացվել, որ վիրուսը թափանցել է տարեցների ինտերնետ, մենք այստեղ ի սկզբանե պետք է համաճարակային բոլոր կանոնները շատ ուժեղ պահպանվեն։ Մեր տեղեկություններով վարկածներից մեկով տարեցների խնամքի տանը գտնվող անձանցից մեկը տեղափոխվել է հիվանդանոց եւ հիվանդանոցից վերադառնալուց հետո թեև տեստավորվել է ինքնին կասկածական նշույլը վերադարձել է նախարարություն, ներողություն նախարարության ենթակայության գործող հաստատություն, մի քանի օր անց նույն սենյակում գտնվող անձի ջերմությունն այս անձի մոտ է հայտնաբերվել եւ հետո նաեւ իր մոտ։ Վարկածներից մեկն է, որ գուցե նաեւ ուղղակի կարող է հիվանդանոցին լինել, բայց մենք ունենք նաեւ մանկական դեպքեր, մենք սահմանափակել ենք կարանտին սահմանված ֆեդերալիստները եւ 14 օրյա հետափոխային ռեժիմով են
աշխատում չեմ սպառնում արդեն ապրիլից, բայց այստեղ միևնույն է որևէ կերպ չենք կարող ամբողջությամբ խնդիրը լուծել, որովհետև գիտեք, որ նաև ասիմպտոմ դեպքեր են լինում և նույնիսկ ջերմաչափումները ցույց չեն տալիս և պարզապես թեստավորումների արդյունքում է հնարավոր լինում դա հայտնաբերել։ Հիմա բոլոր միջոցառումները իրականացվել են և բարեբախտաբար նաև Նորքի տուն ինտերնատում այդ տարածումը վարակի կանխվել է և բարեբախտաբար ավելի շատ չի տարածվել։ Ինչու հրաժարական տվեց Կեմակի դասավորների։ Մեր աշխատանքը արդյունավետ, շատ արդյունավետ էր 2019-ին, բայց այդքանով սահմանափակվեց, այսինքն արդյունավետ համագործակցությունը այդքան է, կարծում եմ, որտեղ թերացավ։ Թերացման մասին չեմ խոսում, թերացման մասին չի խոսքը, խոսքը արդյունավետ աշխատանքի մասին է, հետագա աշխատանքները այլ կերպ են պատկերացնում, ուղղակի այլ կերպ են պատկերացնում։ Շնորհակալություն։